Վերջին շրջանում Գյումրու պատմական Սևբերդ ամրոցի եւ հարակից տարածքների շուրջ կրկին ակտիվացող քննարկումների համապատկերում եւս մեկ անգամ հիշենք, թե ինչպես լքված ու ավերվող պատմամշակութային հուշարձանը դարձավ մշակութային կենտրոն, ու ինչ հուզումներ են, որ մշտապես ուշադրության կենտրոնում են պահում Գյումրու ամենազբոսաշրջային վայրերից մեկը։ Եվ այսպես, Սևբերդը Գյումրիում կառուցվել է 1830-ականներին։ Այն Ալեքսանդրապոլի պաշտոնական կարևորագույն հանգույցներից էր։ Ժամանակի ընթացքում այն կորցրել է իր ռազմական նշանակությունն ու որոշ ժամանակ ծառայել որպես պահեստ։ 1995 թվականից Սևբերդը գտնվում էր Պաշտպանության նախարարության հաշվեկշռում, իսկ 2005-ին այն օտարվել է քաղաքացի Տիգրան Պետրոսյանին։ Վերջինս էլ 2012 թվականին վաճառել է Սամվել Բալասանյանին։ Ձեռքբերումից հետո Բալասանյանները վերակառուցել են բերդը, արել հսկայական ներդրումներ, այն դարձրել մշակութային մարզական համալիր, որն այսօր ծառայում է որպես համերգասրահ պետական ու քաղաքային նշանակության մասշտաբային միջոցառումներ հյուրընկալելու համար։ Վերակառուցված Սևբերդը զբոսաշրջային պարտադիր այցելվող վայր է Գյումրիում։ Կարևոր է նշել, որ մուտքը Սևբերդի տարածք անվճար է։ Սևբերդն այս տարիների ընթացքում անվճար է տրամադրվել այստեղ անցկացվող բոլոր միջոցառումների համար։ Չնայած քաղաքի մշակութային, սպորտային, զբոսաշրջային կյանքում ունեցած այս պահին անփոխարինելի դեր ու նշանակություն ունենալուն, 2020-ի սեպտեմբերին, սակայն, Սևբերդ ամրոցի օտարման փաստով հարուցվել է քրեական գործ։ Ըստ ոստիկանության հաղորդագրության, ամրոցը պատկանում էր Պաշտպանության նախարարությանն ու օտարման ենթակա չէր, քանի որ պետական սեփականություն համարվող եւ օտարման ոչ ենթակա հուշարձան էր։ Գործը քննում էր Հակակոռուպցիոն կոմիտեն։ Կարճ ժամանակ անց Սևբերդի օտարման հետ կապված քրեական գործը կարճվեց հանցադեպի բացակայության հիմքով։ Սև բերդի հետ կապված մենք ունենք օրինական ուժ ստացած քրեական վարույթ իրականացնող մարմնի չբողոքարկված որոշում եւ ունենք ընդհանուր իրավասության դատարանի չբողոքարկված օրինական ուժ ստացած որոշում։ Հանցադեպ օտարման փաստով չգտնվեց, փոխարենը հանցադեպ է փնտրվում Սևբերդին հարող երկու հողակտորների առուվաճառքի իրավական գործընթացում։ Քրեական վարույթը նախաձեռնվել է դեռևս 2022 թվականին։ Փաստաբան Գրիգորյանի խոսքերով, վարույթ իրականացնող մարմինը խտացրել է գույները՝ Բալասանյանների ընտանիքին ուշադրության կենտրոնում պահելու համար արհեստականորեն իրար կապել դեպքերը, մարդկանց ու իրադարձությունները։ Խնդրո առարկա հողակտորների մի մասն ազատ է։ Մյուս մասի վրա տեղադրված է Հռոմի պապի այցելության առիթով կառուցված խորանը, որտեղ գտնվում են նաև Շիրակի մարզի մշակութային ժառանգությունը ցուցադրելու համար նախատեսված թանգարանային հատվածները։ Մեղադրանքը կառուցել երկու հողակտորների վաճառքի հետ կապված եւ դա որակել փողերի լվացում, բնականաբար պաշտպանական կողմը չի ընդունում։ Խոսք գնում է օրինական գնումների մասին, օրինական փոխանցումների մասին եւ պետական լիազոր մարմնի կադաստրի կողմից իրավունքների պետական գրանցման մասին։ Այդ թվում ուշագրավ է, հողերից մեկը վաճառել է ուղիղ վաճառքով, մեկը Գյումրու համայնքի կողմից կազմակերպված աճուրդի ընթացքում գնված է եղել, որին ցանկացած մարդ կարող է մասնակցել, ոչ մի փակ գաղտնի կամ ուղիղ վաճառք չի եղել, իսկ մի հողակտորը Գյումրու համայնքի հետ ոչ Բալասանյանի, ոչ բացարձակ որևիցե առնչություն չունի, մեր պաշտպանության նախարարության բալանսում էր գտնվում, հա, հաշվեկշռում էր մի հողակտորը գտնում։ Հատկանշական է, որ տարբեր հրապարակումներում տեքստի շարադրանքն այնպիսին է, որ դժվար է տարանջատել նոր քրեական գործը Սև Բերդին, թե հարակից երկու հողակտորներին է վերաբերվում։ Սև բերդը, հենց բերդը, ամրոցը որևիցե ձևով առնչություն չունի սույն գործին։ Դեռևս 2020 թվականին է տեղի ունեցել, տարբեր քննչական մարմիններում հարուցվել է, բայց արդյունքում քննվել է, ամբողջ նախաքննություն իրականացվել է հատուկ քննչական ծառայության կողմից եւ քրեական վարույթը կարճվել է։ Բոլոր ֆիգուրանտների նկատմամբ կարճվել է։ Միանշանակ չեն նաև դատական համակարգի տարբեր օղակների եզրակացությունները երկու հողակտորների առուվաճառքի իրավական գործընթացների մասին։ Այս վիճելի հողերի հետ կապված, ոնց որ նախորդ Սև բերդ հետ կապված, մենք նվազագույն այս պահին ունենք վարչական տիրույթում, վարչական դատարանի տիրույթում եռաստիճան դատական մեր ատյանները բոլորս գիտենք եռաստիճան է օրինական ուժ մտած դատական ակտ, որով դատական համակարգը չի դիտել տվյալ հողերի օտարման հետ կապված որևիցե խնդիր, եւ եթե չի ընդունել վարույթ, չի քննել, դա համարվում է ճիշտ վարչաիրավական եւ քաղաքացիաիրավական առումով։ Այդ գույքը իրենցն է, կա դատական ակտ, օրինական ուժ ստացած։ Հրապարակումների մեջ որևէ կերպ չի նշվում նաև Սամվել Բալասանյանի միայն բուժման նպատակով երկրից բացակայելու հանգամանքը։ Պարոն Բալասանյանը 1 թե 1.5 ամիս առաջ իր հաջորդական վիրահատության էր մեկնել։ Այս պահին հետ վիրահատական փուլում է։ Բժշկական փաստաթղթերը արդեն իմ ձեռքի տակ են։ Այս պահին գործընթաց է գնում, մենք կներկայացնենք վարույթ իրականացնող մարմնին, ինչի համար դա էլ ընդգծեմ, որ պարոն Բալասանյանը ոչ միայն չի խուսափում քննությանը ներկայանալուց, առհասարակ նա ցանկանում է մասնակցել ամեն ինչին։ Սև Բերդ ամրոցին հարակից հողատարածքների օտարման փաստով հարուցված քրեական վարույթի շրջանակներում քննությունը շարունակվում է։ Պաշտպանական կողմը մեղադրանքը չի ընդունում։ Առհասարակ 5 անձանց նկատմամբ այս մեղադրանքը, որ բերել են, կապել են, մենք ոչ միայն չենք ընդունում, չենք էլ ընդունելու ու հիմնավոր չենք համարում։ Մենք շինծու մեղադրանք ենք տեսնում։ Համ պաշտոնական դիրքի չարաշահման մասով, համ լիազորությունների չարաշահման մասով, համ պաշտոնական կեղծիքի մասով, համ փողերի լվացման մասով որևիցե մեղադրանքը հիմնավոր մենք չենք համարում։ Պաշտպանական կողմը մեղադրանքը չի ընդունել, չի ընդունելու, որովհետև չկա հանցանք, հանցագործություն չեն արել։ Մենք պատրաստ ենք մինչև վերջ պայքարելու Հայաստանի Հանրապետության բոլոր ատյաններով ու նշեմ, եթե արդարություն մենք մեր երկրում չգտանք, միանշանակ հարցը մենք տեղափոխելու ենք Եվրոպական դատարանի հարթություն։ Կարծում եմ արդարություն կլինի։